Քո սրտում դու գախնի երազանքներ միշտ ունեիր այդ մասին միայն դու գիտեիր թաքուն նոր մտքեր բայց ամեն բան փոխվեց ու կյանքը քո լցվեց մի նոր ուղի բացվեց քեզ համար դու հասկացար հանկարծ որտեղ պիտի անցնես քեզ անծանոթ մի նոր ճանապարհ երազանքը քո հետ դեպի կինո բերեց քո հեքիաթն իրական դարձրեց դու պիտի պայքարես դու պիտի ուժեղ լինես քո դերով ես բեմում հաղթես քո ընտրած այս ուղի բարդ է դժվար կանան համար արդյունք ու թեժը բիրտներ անհայտ հրաշքներ լուսերն են տես վարվում ու սիրտ է քո զարկում ծաբերն են քեզ կանչում հիացնում վար լուսավոր դահլիճ դու վախեցած փոքրիչ կերպարով քո նորից փայլիր ես բեմից երազանքը քո հետ դեպի կինո բերեց քո հեքիաթն իրական դարձրեց դու պիտի պայքարես դու պիտի ուժեղ լինես քո դերով ես բեմում հաղթես Կաղարտանքի պես կինոն գերեց քեզ կինոն բերեց քեզ ֆիլմ աշխարհ կինոն քո կյանքն է կինոն քո բախտն է ճակատագիրն է Երազանքը քո հետ դեպի կինո բերեց քո հեքիաթն իրական դարձրեց դու պիտի պայքարես դու պիտի ուժեղ լինես քո դերով ես բեմում հաղթես Սիրելիս, արագացրու անբան կարգի բեր։ Հիմա այդ մարդիկ գալու են։ Ինչ մարդիկ։ Ոնց ինչ մարդիկ։ Խանութի առաքիչները։ Հեռուստացույցը մոռացել ես։ Հա, վայ Աստված ջան, լրիվ է մոռացել։ Ուրա։ Հենց հիմա ասա ուրա։ Ուրա, դեռ չեն առաքել, ուրա։ Ոնց չեն առաքել։ Այսինքն նրան ձեր տուն առաքում են, ոչ թե նա գալիս է։ Դու մի հատ հանգստացի, հա, ու ստեղից գնա, որտեղ մենք մարդկանց ենք սպասում։ Բամբասանքները որքան շուտ են տարածում մեր շենքում։ Հələ բան չարած բոլորը խոսում են։ Էդ հələ մեծ հարցական է, իրանք ինչ-որ բան արել են, թե չէ։ Բայց ինչքան չուզող ունենք մենք։ Այ քո արևին մերն բարի։ Ալսի։ Հիշում եմ 1956 թիվներ։ Ես որ հերետ մտանք այդ օրբիտա Են գորիզանտը նենց հրաշքովանում են, հորդ մորացել ես, հենց ահ։ Բարև, մամ ջան։ Բարա, էլ լսի է, տելևիզորը հմեք բռնում, հա։ Սոնիկ տա, չգիտեմ հմեք բռնում ա թե չէ, բայց ես որի մին բռներ եմ վայ, չգիտես ման ջան, բռնում ա ոնց կարա չբռնի, Panasonic-ա չէ։ Panasonic,
Բարա ջան, այդ Սոնիկը հասկացանք, բայց բանան ինչ պյանա։ Լուիզա, ինչքան կարելի է մարդկանց սպասացնել, հա? Ուշանալ եւ ուշացնել բոլորը, ինչքան կարելի է։ Կներես խորեն անկախ ինձանից ստացվեց։ Անկախ քեզանից, անկախ քեզանից 3 ժամ մազերը դեիր սարքում, 6 ժամ Էլսի խանութ սրահում շոր էիր քեզ փնտրում, 8 ժամ շպարվում էիր, դա անկախ քեզանից էր, հա? Խորեն, դու ընդհանրապես չես կարող հասկանալ կնոջ գործերը, ինչքան շատ են ու կարևոր։ Լավ, եղավ։ Տատի, բարև։ Բարև, բարև։ Ստացել ես։ Ալես, Սիշ գժան։ այս միամ սվամեցրան ոնց երկու ադարան էլ չի։ Գարի տատի կելի սկոտերը դրեց։ Արի, նոր աշխարհ եմ բացել։ Բայց դուք ամոթ ասած բանն ունեք, թե չէ։ Բաձեներեսին մերոն մնացել է, թե չէ։ Այ մարդ, երեկվային սիրուն կնիկնով էր, որ գլխից կռիվ էիք բերել։ Ո՞վ։ Ես 24 բնակարանը չի։ Հա, բալեր։ Այս տարի եղանակները իսկականից չոր են, չէ։ Հիմա այդ 1500 դրամը ինչ ա որ դրամ։ Սիրան։ Ալեք, Ես բադոստեղ ինչ ես անում։ մեջտեղից կիսվում եմ, որ կեսից գտնեմ։ Ես Վայ, ես ինչ լավ նորություն եմ իմանում, ես ինչ լավ անում։ շատ շնորհակալություն, տարօրը ձեզ։ Դու չգիտես մեր գյուղում ինչ շուտություն, հա? Որ սենց լավ նորություններ են կատարվում ձեր Այ տանը։ արի գնաց մորքուր ընդամենը մի հատ հերոստացույց են գնել էլի։ Շարեք դաժա։ Այս գալիս ես, ոչ մի հատ բարև կա, ոչ բայլուս, ոչ իմալ եք, իմալ չեք։ Բարև։ Գարիկ, մա գիտես ինչ լավ բան դիսկեր եմ չես բերել։ Մարիո, Սուպեր Մարիո, Դոկտոր Մարիո։ Սոնիկ։ Վերջին է։ Ուզում եմ ասել առաջինը։ Սարու խանչիկ ջանը, լարի ես դու ես։ Լարի, գյուլնա ստատի։ Շարեք նազես ոնց ա մեծացել։ Լսի, իսկը հարկտորն ա գիտես։ Վայ, աստված չան, հա, իսկը ես եմ։ Իմ նման բոյով, սիրուն, ուղիղ մազերով, համեստ։ Արի գնա մորդ մոտ։ Լավ, ես մի բան չեմ հասկանում։ Ինչ եք անում դուք բոլորդ մեր տանը հենց հիմա։ Մեր համար այսքան պատասխանատու պահի։ Այն բարտես, ինչ բարձր է ձեր պատշգամբը, մինչև բարձրացա հոգիս դուրս եկավ։ Իա։ Անհարմար էր, հո։ Հա, գուլպաս ընկել էր ներքևի հարևանի պարանին, ես դուրս եկա, դուրը փակեցի, բանալին թողել էի տանը, իսկ էի կինոյի պես։ Կինո դերասանից տեսեք։ Այդ դրա գուլպատ ընկել էր ձեր տուն բարձրներ, մեր տունը չի եկար հասած։ Հա, իմիջայլոտ, ձեր դեմքը ծանոթ է։ Դուք վարձմուծել եք։ Այդ բալամ թոշակս հազիվ հացյա երիքասնում ունե վարձ։ Տակ, թոշակը տես ստացել։ Վայ, ես ինչ գժանոցա։ Ես են մարդիկ ուր որը կգան իս դուք։ Ոյ, ինչ մարդիկ։ Խանութի, առաքիչները։ Լուրվեյը մոռացել իրանց մասին։ Փոխարեն այս աշխարհում մի մարդ կա։ Ում գոյության մասին դու տենց էլ չես կարողանում մոռանալ։ Սիրամժեն, հանգստացիր փոքրիկս։ Սիրանուշ։ Սիրա։ Խորեն, Հա։ ես քեզ մի բան պիտի ասեմ, բայց խոստացիր ինձ, որ պետք է լինես շատ համբերատար ու չես նյարդայնանալու։ Լսում եմ ուշադիր։ Ես կորցրել եմ սցենարը։ Ու հիմա մենք գնում ենք սցենարիստի մոտ, որպեսզի նրանից վերցնենք մյուս սցենարը։ Գոնե գիտես որտեղ է ապրում սցենարիստը։ Հա, 100 անգամ նրա տանը եղել եմ։ Ահա, այս մուտքն է։ Գնանք։ Բարև ձեզ։ Կներեք, Բարը ջան։ Սարգի սենց բնակարանը սա է։ Այո, ես ես Սարգիս։ Բարև Սարգի։ Նմանա չեմ, պապանով ենք դրել։ Կներեք, որ ձեզ անհանգստացնում ենք, այդ առանց այդ բաների չեն կարող, տվեք գնանք, հա։ Այ ոչինչ, բան չկա, ես, այսինքն մենք բոլորը սպասում ենք ձեզ։ Ճիշտ ասած մենք չենք մտածում, որ դուք ձեր ոտքով կգաք։ Նստում եք սկզբում կբերեք, հետո նոր դուք միջից մեզ յուր կգաք։ Դարն առաջարկի մեջար է։ Լսեք, իրոք, կներեք, որ անհանգստացնում ենք, տվեք մենք գնանք, հա։ Բայց դուք մեզ պետք է տակ։ Այ Լուիզա ջան, մի րոպե։ Ամբողջ ճանապարհը հետևիցդ վազեցի։ Այ էս մազապուն։ Ահա։ Մեղա։ Ինչ գործ ունի մոտդ։
Դու ամես որտեղից եկար։ Ես հերոստատեսությունից։ Լսեք, իրոք մենք շտապում ենք, այդ թղթերը տվեք գնանք, հա։ Վայ, ես խանութում եմ ամբողջ թղթաբանությունը թողը։ Հələ մի րոպե։ Ուզում եք ասել, որ սցենարը ձեզ մոտ չի։ Այդ ինչի սակոն սցենարա գրում։ Ված, դու նեն չգիտեիր, հա, որ ինձ սակոն տաղանդավոր տղայա, դրում էլա, բարսագույներ ավարտելա։ Չէ, բան չասեցի, ուղղակի ես չէի պատկերացնում, որ պոլիտեխնիկում սցենարական բաժին կա։ Բա իմ շարադրությունը ինչի չես գրել։ Դուք սցենարիստ Սարգիսը չեք։ Սցենարիստ չէ, տաքսիստ։ Առաջարկում եմ, այս ամեն ինչը զնենք ենկում, ու հավեսով սուրճ խմենք։ Շատ ներողություն, բայց մենք շտապում ենք։ Չէ, Մենք շտապում ենք, մենք պետք է գնանք։ Շուրերը նետե բաց պահենք, հերուսաջանց գուշ, այդեղ զգուշ։ Էլի քո պատճառով կրակի մեջ ընկան։ Բայց ինչ անեմ, խորեն։ Ինչ պետք է անես, շուտ խմի գնանք այստեղից։ Մազերդ։ Շատ համեղ էր, շնորհակալություն մենք պետք է գնանք։ Մի րոպե։ Խորեն ջան, մետուն որ գալիս են անպայման մենք այդ մարկանց բաժակը նայում ենք, հիմա քո հերթան։ Ախ, չէ, օրեք նասել են։ Խորեն ջան, բաժակը մի անգամից ասում եմ, որ դու լավ ընտանիքից դուրս եկացած տղա ես, լսի։ Մեկ է, եսի գիտես ինչ եմ տենում, սենց մարդ նիհար, սիրուն, սենց աղջիկա։ Բայց դեր մեջ զուտ գործական ամեն։ Հələ մի հատ հարցում սցենարը կարող է տեսնում։ Լսի, մեկ է երգերասուն եմ տենում։ Շատ ծիծաղալու էր։ Դուր դեմա։ Ու մեկ էլ երկար ճանապարհ ունես, լսի։ Դեպի ուր։ Ոնց ուր։ Բարի երեկո, դեպի կինոյի սիրելի հեռուստադիտող եւ հանդիսատես։ Բարի երեկո բոլորին։ Վերջապես բազմաթիվ փորձություններ հաղթարելուց հետո մեզ հաջողվեց գալ հասնել ձեզ մոտ։ Որովհետեւ բոլոր ճանապարհները տանում են դեպի կինո։ Իսկ այսօրվա ճանապարհը մեզ բերել է դեպի համաշխարհային կինո։ Մեր մասնակիցները այսօր կներկայացնեն ազգային ֆիլմերից մի քանի հատվածներ։ Մասնակիցների դերեր ստեղծվել են հատուկ իրենց համար տարբեր ազգերի ֆիլմերի ազդեցությամբ։ Իսկ այսօր մինչև այդ կուլմինացիոն պահին հասնելը մենք ունենք մի շատ պատասխանատու գործ խորեն։ Ներկայացնում ենք ժյուրիի կազմը։ Անփոփոխ ժյուրիի անդամ, Առնումա Production-ի հիմնադիր տնօրեն Հրաչյա Վարդանյան։ Երևանի պետական մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի դասախոս դերասանուհի Հակինթ Բաղդասարյան։ Օպերային երգիչ, Հոլիվուդում կրթություն ստացած սիրված դերասան Արման Նշանյան։ Իսկ այժմ հանգիստ խղճով բեմը կարող ենք տրամադրել մեր մասնակիցներին։ Սիրելի հեռուստադիտող եւ հանդիսատես, ուշադիր եղեք, որովհետեւ հաղթողին դուք եք որոշելու ձեր կարճ հաղորդագրությունների շնորհիվ։ Իսկ այժմ մրցութային 9-րդ փուլը հայտարարում ենք բացված։ սկսեցինք։ Մեգուցե բարև։ Привет, котик։ Նորից։ Ինչը նորից, գալիս եմ ոչ բարևս, ոչ Նորից ուշացար։ լսի, այդ աշխատանքի տեղը խնդիրներ էին առաջացել, ու շեֆը ստուգումներ էր անում։ Դրա համար էլ ուշացա։ Ստուգումներ։ Երևի շուկայական հարաբերություններում տրջնակները շատացել են, հա։ Տրջնակ, հա, շատ։ Տրջնակ։ Սի ինչ տրջնակ է։ Երկար ոտքերով տրջնակները։ Դու ինձ ուրեմն կասկածում ես, որ ես կարամ քեզ դավաճանեմ, հա։ Ոչ թե կասկածում եմ, այլ հաստատ համոզված եմ։ Լսի, որ ամուզված էիր այն ժամանակ չառնեիր, այն որ ձեր ոնց ես ասում այդ ուզողները գյուղից կային, բոյով սիմպաթիչնի, իրանց էլ գնայր առնեիր։ Սկսվեց։
Բա սկսվեց։ Սոված չես։ Սոված եմ, բա ինչ կա ուտելու։ Ինչպես միշտ։ Ում խմոր։ Հա։ Լսի, գիտես ինչ կուտեին։ Մամայի սարկած են Մոսկովսկի չէ։ Օմս չէ։ Մարալիքս, Կիևսկի կատլետիկներից նես կուտեի լուրջ եմ ասում։ Ուզում ես։ Դե մամայդ էլ կասես թող սարքի։ Մամային ասեմ, հա։ Մամային ասեմ։ Տոլեսի ես 5-րդ օրնա մամայից տարել ես, պայել ես, մամայից չկա, ուրա։ Արդեն այդ կլիկը ստեղը տեր հասրե, հա։ Արդեն չէր դիմանում։ Ուրեմն էլի ես եմ մեղավորը։ Լսի, բա ով է մեղավոր։ Այդ ես էի գլխին են այդ ոնց է Սոդոմ Գոմոր սարկում։ Այդ փոխանակ ես քեզ հարցնեմ, այդ տուզիկ, ուրա մաման, ավելի շուտ ուրա սկեսուրս, սիրտս վկայում էր օրը ցերեկով մարդ չի կորում։ Մարդ չի կորում է, մարդուն տանում, գողանում պահում են, փակել են տալի։ Նենց ես խոսում, ոնց որ մամատ այդ տրճնակներից մեկն էր, մենք էլ փախցինք տարանք, հա։ Լսի, չափը ճանաչի էй։ Այդ տող միած ստեղ, հա տուժիկ։ Вообще, հարևաններն են առավոտվանից անգում։ Թե բալի է գրաֆիկը վնա, հետ ինչ եղել, որ մամայի նկարները խփել ես տվե, ոնց որ սուպեր Լսի, աստղնի։ լուր մնա, չխոսաս է, չշարունակես։ Հարևաններդ են առավոտվանից զանգում ու բարեկամներդ։ Թե բալի է դե չկա, հետ ինչ եղել, որ մամայի նկարները խփել ես տվե, Լսի, սուս ոնց որ մնա։ պատգամավոր թեկնածու լինի, Արդեն չեմ խայտարակ կարում ենք քեզ եղել։ Լսի, ես ամեն ինչը գիտես ինչա են մղձավանջա։ Ես կարտանեմ ու ամեն ինչ կծրվի, ես Մեղտնիսի ժամանակել էր ասում, հեսա կարտանեմ ու ամեն ինչ կծրվի, ծրվել ես։ Հա, ծրվել եմ, Երևում է, որ իսկականից։ ծրվել ես։ Ես ինչպես միշտ փորձերը տեսել եմ ու ես ասեմ որ տեմպի ծնգած էր շատ ձեր համարը։ Ձեր համարում նախ ինքը ռուսական կինո էր, հա։ Ռուսական կինոյում շատ ավելի ամեն ինչ արագ է կատարվում ու շատ ամեն ինչ ավելի էմոցիոնալ է։ Էմոցիաները մի քիչ էին, բայց տեմպն էլ ընկած էր։ Ամեն դեպքում լավ էր։ Ավետիս եւ Մոնիկա։ Ավետիս ջան, ուրեմն եթե դու ռուսախոս ես, դու պիտի խոսես այսպես, ոչ թե չկորցնես։ Երբեք չկորցնես քո акցենտը։ Կեսից կորավ, ամեն ինչ կորավ։ Հասկացար։ Դու պիտի սկզբից մինչև վերջ այդ ռուսախոսությունը պահիր, որ մենք հասկանայինք, որ դու ռուս ես, ռուս տուզիկ ես, հա։ Տուզիկիդ կերպարը շատ լավն էր, բայց մի փոքր акցենտի վրա պետք էր աշխատել։ Մոնիկա ջան, երբ որ մաման կորել էր, ինչի տենց հանգիստ ընդունեցիր այդ փաստը։ Կար բղավոց, բայց սա ներքինից չէր։ Լավ չէր այս բարկացած վիճակիդ, չգիտեմ, դուք հավատացիք, ես չհավատացի։ Հա, որ դու անընդհատ տենց խմոր հունձող կին ես ու մաման կորել է ու չջղայնացար այնպես, ինչպես ես կուզեի։ Ես կուզեի ավելին, բայց ապրեք, սա ձեր առաջին երկխոսություն էր, հա, եւ առաջին դիալոգներ, որպես դիալոգ, շարունակեք ու կարծում եմ շատ հետաքրքիր եք, շատ, ապրեք երեխեք ջան։ Սկսենք արագ հասեմ, հա, ամեն ինչ խմորի մասին խոսակցություն գնաց։ Կյանքում այդ խմորի հետ չես աշխատել։ Եթե խմորի հետ որևէ մի բանի հետ բեմի վրա աշխատում ես, պետք է անպայման նենց տպավորություն լինի մեզ, որ դու աշխատել ես այդ գործիքի հետ, այդ խմորի հետ, ինչը որ անում ես։ Այսինքն դու տանը ահագին պետք է այդ գոնե մի հատ տորտ, երկու տորտ պետք է տանը թխեիր։ Արել է ուղղակի խմորը շատ անհարմար է։ Հասկացա, բայց դրա համար ամեն ինչ պետք է պատրաստեիր, որ երևար մեզ, որ դու հավատայիր, մենք եկա հավատայինք։ Այդ այդքան է կարևոր չի։ Դու կյանքում դավաճանել ես իրան։ Կերպարային, չէ, բա խոսակցություն կար դրա մասին, չէ։ Դու որոշում չէիր կայացրել, դու իրոք հիմա դավաճանելուց էիր գալիս, թե ոչ։ Դու բռնացրել ես իրան դավաճանելուց։ Չէ, բա ինչի այս թեման ամբողջ դավաճանության մասին գնում։ Հասկացա, բայց ինչու միանգամից դավաճանություն եւ ոչ թե
շատ ես աշխատում։ Ինչի ես այդքան աշխատում։ Ինչի այդ թեման չէր։ Որովհետև երբ որ ամուսինները ուշ են գալիս, ուրեմն միանգամից դավաճանություն, նորմալ է։ Տենց չի լինում։ Երբեք չկա մի բան առանց հիմքի։ Այսինքն ձեր մեջ այդ պատմությունը, որ սա միշտ եղել է, ես չզգացի։ Քո մամայի Կիևսկի կոտլետները։ Ես չտեսա, որ դու կերել ես այդպիսի կոտլետ։ Արի բուն խնդրին անցնենք, սրանք սաղ բոլորը մանր բաներ են։ Կոմեդիա չեն խաղում։ Խաղում են իրադարձությունները, որոնք ծիծաղալի են գրված։ Դուք կոմեդիա եք խաղում։ Եթե իրոք հավատայիք ձեր կռվի մեջ եւ հավատայիք ամեն ինչը, ինչ անում եք, արդեն մեծ ծիծաղալի կլիներ։ Ոչ թե դուք ծիծաղալու մատուցեիք։ Հասկանում եք ինչ եմ ասում, թե չէ, բարդ եմ խոսում։ Իսկ ակցենտների մասին դա մի այլ աշխատանք է, որը լավ էր, բայց պետքա դա մի երկար աշխատանք է ակցենտ, ամիսներով մարդիկ ակցենտով խոսում են, որ դա դրա մասին էլ չմտածես։ Կներեք, ես խիստ եմ, հա, մի դուխներդ գցեք, ամենակարևոր մի բանը, եթե հիշեք իմ ասածներից, կոմեդիա չեն խաղում։ Խաղում են իրադարձությունը, խաղում են դրությունը իրական, դրությունից ելնելով է մեզ ծիծաղալի հնչում դա։ Հասկացաք։ Այո։ Մամ։ Հա Հայկ։ Լորնի քաչալ անցավ։ Գլխարկը դրես գլխին։ Քաչալ։ Քաչալը տե հոչես թաքցնի։ Մամ, ախր նայ քաչալի նման էլ քայլում է։ Մամ, աղջիկը անցնում։ Ուշկու միտքը հեռախոսի մեջ է։ Հեղջը չգիտի, հեռախոսին նայի, թե փողոցին։ Մամ։ Ինչ Հայկ։ Ոսոր հեռախոսի զոմբի լինի։ Վայ, տատիկը անցնում։ Տոպրակներով ու ծեր։ Տոպրակները նոր են, իսկ ինքը ծեր։ Կգնա տուն, տոպրակների պարունակությունը կդատարկի, կպարկի։ Մամ, պատկեր ասում ես։ Կատու է անցնում։ Հետևից էլ շուն։ Դե հերիք այլ Հիսուս մնա։ Ինչի, մամ։ Քո անիմաստ մտքերից գլխից ցավը բռնեց։ Ինչի են անիմաստ։ Գիտես վատը որն է։ Այն է, որ այդ անիմաստ մտքերը ճշմարտություն են։ Է որ քաչալը, որ ծերերը մեռնելու են։ Իշներն ու կատուները չեն կարողանում աշտվել իրար հետ։ Ես գիտեի, որ դու տարօրինակ ես, բայց այս վերջերս քեզ ավելի չեմ ճանաչում։ Մամ, գալիս են։ Ովքեր, Հայկ։ Երիտասարդ սերունդը։ 1, 2, 4 հոգի են։ Որոնցից 3-ի մոտ հեռախոս կա։ Դասատուս ասում է, որ հիմա հեռախոսների դար է։ Բայց այդ վիրտուալ ժամանակը կքանդվի։ Ասղերը նորից կփայլեն երկնքում։ Ու կլինի իմ նման մեկը, ով կնկատի շանն ու կատվի հայտնվելը։ Հայկ, վերջացրու։ Ինչ պատահեց քեզ, արդեն վախացնում ես։ Այնիշ բոլորի հետ։ Ոչ մի բան։ Չհասկացա։ Ես էլ։ Ինքդ քեզ չես հասկանում։ Ով ասաց։ Դու։ Երբ։ Հենց նոր, Հայկ։ Հենց նորն անցավ։ Մնաց, որ այդ գլխի դատարկություններն էլ անցնեն ու տեղը գիտելիք լծվի, չէ՞։ Կլծվի։ Ու մտածիր։ Չեմ մտածում։ Բայց ինչ ասացի։ Հնարավոր է որևէ անճարեղ միտք ասած լինեի ու չնկատեի։ Բայց հնարավոր է ոչ։ Վայ, Հայկ, վայ, իսկ դասանելու մասին մի վարքյան չես հիշի, չէ՞։ Ով ասաց։ Հիշում եմ։ Բայց այդ հիշում եմ, որ առավոտյան էլ իրան եմ տենալու։ Էլի մոռանում եմ։ Իրան։ Ում իրան։ Ինչ կարևոր է։ Մեծ։ Չեմ մտածում։ Իսկ քեզ չհարցրի։ Հայկ, ինչի ես խուսափում դասի գնալուց։ Մամ, ես լավ եմ սովորում։ Հայկ, ինչի ես դասերից փախչում։
Ես ամենալավն էի շարադրությունս գրել։ Ինձ նայ, Հայկ։ Ինձ նայ ասում եմ։ Հիմա հարցիս պատասխան։ Ինչի ես դասերից փախչում։ Ես չեմ փախչում դասերից։ Ես նստում եմ լուսամուտի մոտ ու դուրս նայում։ Հետո դու տանն ես նստում լուսամուտի մոտ ու դուրս նայում։ Մեր տնից չի երևում։ Ինչը, Հայկ։ Մեր շենքը ուրիշ տեղ է։ Լուսամուտներն է ցածր են։ Արդեն ուզում ես գամ դպրոց ու դասարանդ փոխեմ։ Ինչ ես տեսնում լուսամուտից։ Մամ, Ինչ, Հայկ։ պապան ուր է։ Ինչ։ Ասում եմ, պապան ուր է։ Հայկ, ես քեզ քանի անգամ ասել եմ, չէ՞։ Ինքը հիմա գործուղման է գնացել ու շուտով կգա։ Ինչ ես ավելորդ անգամ հարցնում։ Որովհետև, մամ, որովհետև դու ինձ խաբում ես, մամ։ Հա, ոչ մի գործողում էլ չկա։ Ինչ ես խոսում։ Ինչ ես ասում։ Հա, մամ։ Դու ինձ խաբում ես։ Եվ ոչ մի գործողման էլ չի մեկնում։ Ես ամեն առավոտ նրան եմ տեսնում։ Ոնց թե։ Հա, մամ։ Ինքը ամեն առավոտ ինչ-որ կնոջ է ճանապարհում։ Եվ մեր մոտ մաթեմի դաս է։ Մամ, Հա, բալես։ մամ, պապան էլ ինձ չի սիրում։ Վայ, չէ, Հայկ։ Չէ, ինչ ես ասում։ Սիրում եմ։ Ու շատ է սիրում։ Իսկ ինչի։ Ինչի էր ինձ խաբում, մամ։ Որովհետև քեզ շատ եմ սիրում։ Ապրեք։ Արտուր ջան, դու շատ լավ ես զգում քո տեքստը, չնայած այնտեղ տեղեր կային, որտեղ որ չէիր հասկացել իմաստը, ինչ ես ասում, կարծում եմ, կամ եթե նույնիսկ հասկացել էիր, ուղղակի բառերն էին քեզ օտար, կային հատվածներ, որոնք որ քեզ օտար էին, բայց մեկա դու ամեն ինչից տակից դուրս ես գալիս, պատրաստի դերասան ես։ Զարջան, ձեզ երկուսիդ էլ, չնայած Արտուրի մոտ կար, բայց քեզ գիտես ինչ է պակասում, անգլերեն ասում են action breaking, գործողության փոփոխում, այսինքն եթե ինչ-որ մի բան ես ասում, անցում, որը որ պակասում էր շատ քո պարագայում, որովհետև դու իրոք պետք է այն նույն տեղը, հա, երբ որ ինքը ասում է պապան ուրա, այդտեղ քեզ մի հատ շատ մեծ պետք էր գործողությունը պետք էր փոխել։ Գործողություն չի նշանակում մենակ ֆիզիկական գործողությունը, նաև կարող էր հոգեկանդ փոխել շատ շուտ, որը որ ինչ որ չափով փորձեցիր անել, բայց քիչ էր։ Կարելի էր մի քիչ տարբեր գործողություններ, ամեն դեպքում կարելի էր մի քանի տեղ փոխել։ Ընդհանուր համարը լավն էր, ընդհանուր համարը հավանեցի, դիալոգը տեղ-տեղ զգում էիք, որպես դիալոգ տեղ-տեղ կորցնում էիք, բայց ընդհանուր լավն էր, հավանեցի ապրեք։ Ուզում եմ ասել Զարա ջան, Արթուր ջան, որ միշտ նույնիսկ ամենալավագույն դերասանները, մեծ դերասանները պարտվում են, երբ որ խաղում են շնորհալի երեխայի հետ։ Հա, այն դիալոգը, որը որ երեխայի հետ, որովհետև երեխաների անկեղծությունը երբեք մեծերը չեն կարողանում ունենալ, ինչ-ինչ պատճառներով։ Արթուր ջան, ծայրահեղ անկեղծությունը, այդ բոլոր մարդկանց տեսնելը, այդ քաչալին տեսնելը, քաչալի քայլելու ձևը տեսնելը, տատիկին տեսնելը, տատիկի նոր տոպրակները տեսնելը, ու որ տատիկը պիտի մահանա, հրաշալի էր մինչև այն պահը տղաս, երբ որ դու ասացիր մամբա պապան չի գալու։ Ես ուզում եմ, որ աշխարհի բոլոր երեխաները չզգան դա, ոնց որ դու հիմա դա չզգացիր։ Այսինքն չվերապրեն դա, թող բոլորի հայրիկները լինեն իրենց կողքին։ Լավ է, որ չվերապրեցիր։ Դեռ չունես այդ կյանքի փորձը, որ չկարողացար վերապրել։ Շատ շնորհքով ես։ Ու այստեղ պակասեց այն դաթարը, ձեր action breaking-ն է, հա, դա, պարոնայք։ Պակասեց այն դաթարը, որը որ հարկավոր է գույնից գույն, տրամադրությունից տրամադրություն անցնելու համար, հա։ Արթուր ջան, սա քեզ, Զարա ջան, մոտավորապես չես պահում ոչ մի դաթար, որը որ քեզ կկարողանա այդ ժամանակը գցել այն հոգեվիճակի մեջ ճիշտ, որ դու մեզ տաս այդ ճիշտ էմոցիան, ճիշտ խոսքը ու ճիշտ բառը։ Ես քեզ շատ եմ խնդրում, անկեղծ եք, երկուսդ էլ դու էլ էիր անկեղծ, այնպես չէր, որ դու այս անկեղծ բալիկի ֆոնի վրա լավը չէիր, լավն էիր, բայց չէիր վերապրում։ Ու պատճառը ինձ թվում է հենց այդ ժամանակն է, որ դու չես կարողանում ճիշտ ընկնել մեջը։ Հա, հիմա Արմանը կփորձի ձեզ օգնել, ես գիտեմ, ու կանի դա։
Արթուր ջան, ես քեզ չեմ վերաբերվել որպես երեխա, էլի, որովհետև դու արդեն լավ հասկանում ես ինչը ոնց, հա? Չնեղվես։ Ոչ։ Ամենավերջը տեսարանը ինչ ես ասում։ Պապան ուրա։ Հա։ Ես ուզում եմ տեսարանը տեսնեմ սկսած արդեն այդտեղից։ Դու ինչի ես այս ամեն ինչի ես դու ման գալիս։ Այ մեծ տղա ես, փորձի հասկանաս ինչ եմ ասում։ Ինչի ես դու դրսում ուրիշների կյանքում ման գալիս մի բան։ Քո կերպարը, ինչի ես նայում պատուհանից դուրս։ Մտածել ես։ Դե որովհետև ես գիտեք ոնց էի մտածել, որ ինքը շատ հետաքրքրասեր է։ Ոչ։ Դու փնտրում ես ուրիշների երջանկության մեջ այն երջանկությունը, որ դու ունեիր քո պապայի հետ, երբ որ քո պապան գար։ Կյանքումդ զգացել ես, որ դու պետք չես ոչ մեկին։ Քո պապան գնալը այդ զգացմունքն է մտցրել քո մեջ որպես երեխա։ Մտցրել է այն, որ դու չես կարծում, որ քո երեխայի խելքով այն չի, որ ինքը գնացել է, որտեվ մամայի հետ է խնդրեմ ունեցել, որտեվ սիրահարվել է։ Քո երեխայի խելքով ինքը գնացել է, որտեվ քեզ չի ուզում, որտեվ դու մենակ կմտածեիր, որ իմ համար մեկը ինքը կմնար, եթե ինձ սիրեր։ Այդ սիրո կարիքը, այդ սիրո պակասությունն է, որը քո մեջ ես կուզենայի տեսնեի տեսարանի սկզբից։ Հա? Ինչի է քո ամուսինը գնացել, քո ջղայնությունդ, ինչի ես դու հանում երեխայի վրա։ Ես էդի չտեսա կոնկրետ, որտեվ դու քո ջղայնությունը հանում ես երեխայի վրա։ Տենց է, ասում եմ տենց է։ Ես չտեսա այդ ցավը քո մեջ, թե իմ ամուսինս ինձ թողեց գնաց։ Այդ արթուկելուց, հա, դա նույնիսկ այդտե կարայի տեսնեի դա։ Քո մեջ այդ ցավը տեսնեի, դա փոխանցվեր, որ ամեն մի փոքր բանը կարար քո ներվերին ազդեր, բայց իր արածը չի, որ ներվեիդ ազդում, այլ որ քո ամուսինը քեզ թողել է։ Այս երկու բանը, եթե տեղ անգնի, լիքը բան կա, բոլորի մոտ է լինում լիքը բան, հա, բայց այդ երկու բաները եթե տեղ անգնի, տեսարանը արդեն ավելի շատ ծանրություն կունենա սկսելուց։ Շատ լավ էր, ամենայն դեպս շատ գոհ եմ, մենակ այդ բաների վրա մտածեք, հա։ Ներեցեք, կարող եմ ներս գալ։ Ոչ։ Հա? Ասում եմ, ես դեռ պատրաստ չեմ։ Վաու, գնալով հետաքրքիր է դառնում։ Իսկ հիմա պատրաստ եք։ Հիմա։ Այո։ Հիմա պատրաստ եմ։ Բարև ձեզ։ Դեռ կհասցնենք բարևել։ Եկեք մի անգամից գործից խոսենք։ Ներեցեք, ինչ գործ։ Մեր։ Ներեցեք, տիկին, ինչ մեր գործ։ Լսեք, դուք հավատում եք հրաշքներին։ Վաու։ Ոչ շատ հարց եք տալիս, իսկ դուք հավատում եք։ Դե եթե դուք այստեղ եք, ուրեմն դա արդեն իսկ հրաշք է։ Ներեցեք, տիկին։ Դույով խոսիր ինձ հետ։ Լսեք, տիկին, ես իմ թանկագին ժամանակը թողել եկել եմ այստեղ, որպեսզի դուք հրաշքներից խոսեք։ Ինձ ասացին, որ դուք խելագարվել եք։ Ես չեմ խելագարվել։ Ես խելագարվում եմ։ Օգնեցեք։ Ջուր։ Տիկին։ Ջուր։ Տիկին։ Դուք ինձ լսում եք, տիկին։ Ուշքի եկեք, որ դուք խայտարակ չեք։ Ինչ։ Բժշկի գնացել եք։ Բժշկի գնացել եք։ Բժշկի։ Ոչ։ Իմ բժիշկը դուք եք։ Լսեք։ Դուք երբևէ սիրահարվել եք։ Ոչ։ Դուք ապուշ չեք։ Ինչ։ Դե ես դա չէի ուզում ասել։ Ուզում եի ասել ինչ անուշադիր եք։ Չեք նկատում ինչ կին է ձեր առջև կանգնած։
Ավելի ճիշտ կլիներ ասել գիրկը սպարկած։ Դե լավ, թող լինի գիրկը պարկած, ինչ տարբերություն։ Գիտեք, ձեզ կին է պետք։ Մեկը ով կսիրի ձեզ, կսիրի ձեր բոլոր մտքերը, կվանի բոլոր թեկնածուներին։ Ես ձեզ համար ամեն ինչ կանեմ։ Ավելին, ես նույնիսկ հացադուլ եմ հայտարարել Սենյոր Ալեխանդրո, սիրելիս։ Ինձ հանգիստ թողեք։ Չէ, դուք ինձ ճիշտ հասկացաք։ Սպասեք, ես շատ լավ կապեր ունեմ Վերոնայում։ Մենք միասին այնքան հաջողությունների կհասնենք։ Աստված իմ։ Ուշքի եկեք։ Ես չէի կարող պատկերացնել, որ դուք այս աստիճան ռոմանտիկ եք։ Ուշքի եկեք։ Ձեզ հետ եմ։ Դուք երբևէ սիրահարվել եք։ Սիրահարվել։ Մենք կարծես թե սկսում ենք հասկանալ միմյանց։ Այո, ձեզ։ Հո դուք ապուշ չեք։ Ինչ։ Դե ոչ, ես դա չէի ուզում ասել։ Ուզում եի ասել, թե ինչ տղամարդ է ձեր առջև կանգնած։ Ես կասեի գիրկը սպարկած։ Դե լավ, թող լինի գիրկը պարկած։ Անուշադիր եք։ Լսեք, այս ինչ ձայներ են։ Պետք չէ անհանգստանալ, դրանք իմ հարևաններն են։ Մամա միա։ Ավելին, աղջիկ հարևանները։ Սանտա Մարիա Ռոզալինդա։ Պետք չէ անհանգստանալ, պետք չէ, նրանք հիմա կգնան։ Ոչ։ Ոյ, սա ձերներ։ Ինչու։ Հիմա կբացատրեմ։ Նստեք։ Չեք պատկերացնի, թե ինչ փայլուն միտք անցած ձեր հարևանների հետ կապված։ Եվ։ Ոչ, դուք սխալ հասկացաք։ Օգնեցեք։ Օգնեցեք։ Տեքստը հրաշք էր, կասկած չկա դրանում։ Շատ հավանեցի Տիգրանուհուն, ինչ, հետ քեզ եմ հավանել, բայց կասեմ ես այն։ Տիգրանուհուն հավանեցի ինչի, որտեվ այդ կրակը, որը որ տենց պետքա լիներ քո մեջ, ինքը երևում էր, որ կար։ Իրան ճիշտ չէիր հանում դուրս, չնայած հանեցիր էլ։ Բայց ինքը երևում էր, որ այնքան կա, որ սենց լրիվ կարաս հանես, պրոստը ինչ որ սենց մտել էիր կաղապարիդ մեջ ու չէիր թողում լրիվ դուրս գաս։ Բայց ամեն դեպքում շատ լավ էր։ Գրեգ, քո մոտ ամենասկզբից մի քիչ տեմպի ծնգած էր, մի քիչ, բայց հետո էլի տեմպը բռնեցիր ու առաջ գնացիր։ Կային բաներ, որոնք որ կային էմոցիաներ, որոնք որ էլի փախած էին իրանց տեղերից, բայց ընդհանուր համարը շատ լավն էր, ապրեք շատ։ Երեխեք ջան, բեմադրությունն էր լավը։ Կար այդ գիրքը, բայց քեզ խանգարում էր քո կյանքում քո անձը, քո առաքինությունը, քո հասկանում ես ինչ եմ ուզում ասել։ Շատ դժվար է բեմում կերտել մի կերպար, որի հետ դու մոտավորապես կապ չունես։ Քանի որ քո ներքինը շատ խորն է ու դու շատ մեծ պոտենցիալ ունես, ես քեզ կուզենամ հաջորդ անգամ տեսնել ուրիշ վիճակի մեջ։ Քեզ խանգարում էր այդ քո կյանքում քո եսը, հա։ Դու մի քիչ լավ չէիր հասկացել դու ինչ ես ուզում կոնկրետ այդ տղամարդուց, հա։ Այդ քեզ խանգարեց։ Բայց Գրեգին երևի թե ես չհասկացա, Գրեգ ջան, դու ով էիր, որտեղից էիր, ինչի համար էիր եկել։ Ես չհասկացա։ Ինչ էիր անում ես կնոջ մոտ, դու ինչի համար էիր եկել։ Ես միամիտ էի հայտնվել ես կնոջ մոտ, ինքն Միամիտի ուր էիր եկել։ Ուրիշ հարուստ տղամարդ էր սպասում։ Ուզում էի դա հասկանալ։ Բայց ինչի համար էիր եկել։ Դու ուր էիր գնում։ Ես եկել էի լիֆտի փոխհավաքել։ Իրականում սցենարի ինքը խելագարվել էր ու ինքը իմացել էր, որ խելագարվել է։ Այսինքն Գրեգը իմացել էր, որ Ալեսանդրոն իմացել էր, որ Տիգրանասանո որ Տիգրանուին խելագարվել է ու եկել էր իր մոտ։ Ապրեք ամեն դեպքում ապրեք, երկուսդ էլ շատ շնորհքով եք, ես դու այդ, չգիտեմ, պահպանվելու է հետո, թե չի պահպանվելու, երկուսդ էլ շատ արտիստիկ եք, շատ մեծ պոտենցիալ ունեք, ես կուզեմ ավելի մանրակրկիտ ու խորքային աշխատեք, լավ, մյուս անգամ, ապրեք։ Շատ լավ դերասանու ես, ափսոսա, որ ես չէի ուզի սուտ խաղայր, էլի, այդ ամեն ինչը, այդ կերպարը, կուզեի տեսնեի քո մեջից իրական դու լինեիր դա։ Տիգրանու մեջից այդ կերպարը, որ դու ստեղծել ես դրսից ներս, ես կուզեի ներսից դուրս դու ստանայիր դա։
Դա ինքդ քո մեջ պետք է մտնես եւ հասկանաս ուր է այդ կերպարը, ինչից ելնելով է։ Խոր աղջիկ ես, ինձ թվում է կհասկանաս ինչի մասին եմ ես խոսում ու գիտես այդ ով է քո մեջ այդ անձը։ Նույն բանն եմ հարցնելու, ինչ էիր ուզում այս տղամարդուց։ Չէ, դու ինտեղ մի պատասխան գրեք ինձ են։ Ինչ էիր ուզում։ Ասեմ, ուրեմն ինձ տեղեկացրել էին, որ գալու է շատ մեծահարուստ մեկը, ու բնականաբար ես պետք է ամեն բան անեի, որ փորձեի սենց ինձանով անեի սենց։ Հա։ Վախացնելով իրան։ Ես այդ չէի ուզում։ Ես հիմա քեզ եմ հարցնում, եթե դու իհարկե ուրիշ սկզբունքների տեր աղջիկ ես ինձ թվում, բայց եթե մի բան լիներ, որը քեզ պետք էր, քեզ կոնկրետ, Տիգրանուն պետք էր, ոչ թե փող։ Ինչ որ մի հատ պրոդյուսեր է գալիս քո տուն, պատահական, դու լսում ես դրա մասին, ինքը գալիս է քո տուն, եւ դու գիտես, որ եթե դու իրան դուր գաս, կարող է ինքը քեզ տանի իրոք Հոլիվուդ։ Եվ թռնում է քո գիրկը։ Դուք Ոնց կվերաբերվեիր իրան։ Ոնց կփորձեիր գայթակղեիր իրան։ Դու ինքդ, այդ հարցը ինքդ քեզ կտաս։ Իսկ դու ես չտեսա իրոք այդ վախը քո մեջ։ Դու խաղում ես այդ վախը։ Դու պետքա դրա համար ստեղծես քո մեջ մի կոնֆլիկտ։ Ինչից ես վախենում, այդ վախը պետքա դու ստեղծես, այդ դրանից կգա իրական քո խաղը։ Ոչ թե վախ խաղաս։ Հա։ Սա իմ ասածն է, որ կոմեդիա խաղում են կոմեդիա խաղալու համար։ Ես ուզում եմ իրականությունից, նույն բանը երկու տեսարան առաջ ասացի։ Ուզում եմ կոմեդիան չխաղակ, որ մենք ծիծաղենք, որտեվ շատ բաներ կարող է դու անես, ես ծիծաղամ հիմա, շատ։ Բայց դա չի իմ ցանկությունը։ Ցանկությունը դրությունից ելնելով ես ծիծաղամ։ Sous le ciel de Paris s'envole une chanson. Դարը։ Elle est née d'aujourd'hui dans le cœur d'un garçon. Sous le ciel de Paris marchent des amoureux. Leur bonheur se construit sur un air fait pour eux. Sous le pont de Bercy, un philosophe assis, de musiciens, quelques badauds, puis des gens par milliers. Sous le ciel de Paris jusqu'au soir vont chanter. Ներեցեք, կարող եմ ձեզ մի բան խնդրել։ 10 րոպեից ինձ պետք է ֆիլմի համար հավանել, բայց ես լավ չեմ պատրաստվել, չեմ ուզում սցենարը ձեռքս մտնել նրանց մոտ։ Կլինի ձեզ հետ կարդամ, դա շատ չի տևի, դուք ուղղակի ասեք ճիշտ եմ կարդում, թե չէ։ Սկսում է այստեղից, ամեն ինչ վերջացած է Պոլ, դուք էլ կարդում եք շարունակությունը։ Ամեն ինչ վերջացած է Պոլ։ Ես Ջուլին եմ, դուք Պոլը։ Դուք կարդում եք Պոլի ռեպլիկները։ Պոլն այստեղ ասում է… Չհասկացա։ Հասկացա։ Լավ, սկսեցինք։ Ամեն ինչ վերջացած է Պոլ։ Չհասկացա։ Ինչ իմաստ ունի մենք միասին լինենք։ Ոչ մի։ Ինչ իմաստ ունի մենք միասին լինենք։ Ոչ մի։ Ոչ մի։ Չեմ հասկանում։ Հա, իրենք անընդհատ նույն բանն են կրկնում։ Ես քեզ էլ չեմ սիրում, Պոլ, հենց այդպես, ամեն բան նույն վարքյանին չեղավ, ես քիչ-քիչ դանդաղ հեռանում եի քեզանից, ինքս չուզենալով, մի բարկանա, ինձ մի նայր այդպես, մի բարկանա, կներես, հետո իմ լուսին գնում է, վերադառնում ասում է. Լավ, ես գնացի։ Համբուրվենք։ Չէ, գնա գրողի ծոցը։ Իա վերթում։ Այդքան էլ ուրախ չի, չէ՞։ Չէ։ Մի անգամ էլ կրկնենք, էլի։ Իսկ ես չեմ սիրում Պոլ, հենց այդպես ամեն բան նույնը չեղավ, ես քիչ-քիչ դանդաղ հեռանում եի քեզանից ինքս չուզենալով, մի բարկանա ինձ մի ներ այդպես, մի բարկանա կներես, դառնում ասում է. Լավ,
Ես գնացի։ Համբուրվենք։ Չէ, գնա գրողի ծոցը։ Բայց գիտեք լավ է, անգիր գիտեք։ Ես կփորձեմ կոպիտ լինել։ Ամեն ինչ վերջացած է, Պոլ։ Ինչ իմաստ ունի մենք միասին լինենք։ Ոչ։ Ես քեզ էլ չեմ սիրում, Պոլ, հենց այդպես։ Ամեն բան նույն վայրկյանին չեղավ։ Ես քիչ-քիչ դանդաղ հեռանում եի քեզանից։ Ինքս չուզենա։ Փորձեք այդ ամենը ժպիտով ասել։ Ժպիտով։ Դե հա։ Բայց աղջիկը լքում է տղային։ Ժպիտով։ Ամեն ինչ վերջացած է, Պոլ։ Չեմ հասկանում։ Ինչ իմաստ ունի մենք միասին լինենք։ Ոչ մի։ Հա։ Ոչ մի։ Չեմ հասկանում։ Ես քեզ էլ չեմ սիրում, Պոլ։ Հենց այդպես։ Ամեն բան նույն վայրկյանին չեղավ։ Ես քիչ-քիչ դանդաղ հեռանում էի քեզանից։ Ինքս չուզենալով։ Մի բարկանա։ Ինձ մի նայր այդպես։ Մի բարկանա։ Կներես։ Վայ, ես ուշանում եմ։ Պետք է գնամ։ Merci. Լավ։ Ես գնացի։ Համբուրվենք։ Չէ։ Գնա գրողի ծոցը։ Որ խոսքեր ավելորդ են, այսպես ասեմ։ Նախ, իդեալական հասկացել եք իմաստ տեքստի։ Ռեժիսորայի մեջ մի հատ բան կա, երբ որ ուզում են դերասանի զգացմունքները ցույց տան, ավելի լավ հասկացնեն, հեռուստադիտողին ցույց են տալիս հատ խոշոր պլանով։ Ես այսքան ժամանակ նստած տեղս սենց ինձ հազիվ էի զսպում, որ մի հատ կամերա չվերցնեմ ու գամ քեզ խոշոր պլանով նկարեմ, որ սաղ տենան քո այդ զգացմունքները, որտեղ այստեղից այնքան լավ էր երևում։ Չգիտեմ, մեջն էիր, զգում էիր, շատ լավն էիր, շատ բաներ կա վրան աշխատելու։ Դեռ 15 տարեկան ես, լիքը բան կաշխատվի վրան, բայց ես անկեղծ չգիտեմ, այդքան բան, որ քո մեջ կա, չգիտեմ, ինչ որ նես տպասում ոնց որ ես մի հատ 60 տարեկան մարդու հետ հիմա խոսամ, այդքան քո մեջ կա։ Չէ, արտակնապես չէ։ Ապրեք շատ, բաժան դու էլի իդեալական էր, ամեն ինչ շատ լավ էր, ուղղակի մի քանի տեղ կար, որոնք որ լարեցին քեզ, չգիտեմ ինչներ, տեխնիկական պատճառներ կարային լինեին, ամեն դեպքում երկուստ էլ հիանալի եք նավն, փոքր կինո կարարել են։ Ես մի բոլ ծափահարեցի, հետո անցնեմ խոսքիս։ Շատ ապրեք, սկսելու եմ ձեզանից չէ, սկսելու եմ Գրեգից։ Գրեգ, որտեղ ես։ Շատ ապրես։ Ավելի լավն էիր, ավելի օրգանիկ էիր, քան քո հատվածի մեջ, շատ ապրես։ Դա մեկ։ Դա մեկ։ Երեխեք ջան։ Ես ունեմ ինձ համար արդեն ընտրած մի քանի լավագույն մասնակից, որոնց մեջ միանշանակ մտնում եք դուք։ Նախ շատ գեղեցիկ եք նայվում միասին, շատ ճիշտ ընտրված դուետ, շնորհակալություն։
Բեմադրությունը այնքան օրգանիկ էր, ինձ պատկերացրեցի Տրոկադերոյի վրա նստած սրճարաններից մեկում Էֆելյան աշտարակի հարևանությամբ եւ ամեն ինչ շատ փարիզյան էր, շատ ճիշտ էր։ Տաթևիկ ջան, ապրես, շատ ապրես, որ այդքան անկեղծ ես, այդքան խորն ես, շատ ապրես, որ այդքան ամեն ինչ սենց խորքից ու մեջիցդ ես հանում։ Ոնց որ դու լինես, ոնց որ այս սիտուացիայի մեջ քեզ գցած լինեն։ Ստանիսլավսկին ունի նածինույց կոժու ակտյորը նասիբա հա դերասանի մորթին հակնել իր վրա, այդ տենց հակած կա իր այսօր։ Ապրես պապ ջան, այդ քո աչիկներդ լցված, այդ քո ձայնդ անկեղծ, այդ քո հղկված շարժումներդ, այսպիսի մի բան կա տեսախցիկը միշտ խոշորացույց է։ Եվ քո դիմախաղը Տաթևիկինն էլ այնքան հղկված ու կիրթ է, այնքան ճիշտ ու անկեղծ է, որ ձեզ հաստատ տեսախցիկը սիրելու է ու դուք շահելու եք։ Ապրեք երեխեք ջան, շատ ապրեք։ Ես մի հատ բան էլ ավելացնեմ, երբ որ տեքստը ի սկզբանե տրվել էր իրանց, ոչ ոք մեր մնացած 10 մասնակիցներից չէր հասկանում այդ տեքստը։ Ոչ ոք։ Իրանք միակն էին, որ երկուսն էլ կարդացին ու տեքստը հասկացան ու կարողացան անեն։ Ու հենց իրանք էին։ Շատ բեմադրված հատվածներ հենց իրանք էին բեմադրել իրանք իրանցով։ Ծաղտանք հենց իրանք։ Համաձայն եմ, ապրեք երկուստ էլ։ Երեխեք ջան, գիտեք, այնքան հուզիչ է, որ դուք ուրախ եք, որ ես վերջապես մի լավ բան եմ ասում, բայց ես էլի վատ բան եմ։ Ես ոչ մի վատ բան որևէ ժամանակ չեմ ասել։ Ես ուզում եմ հասկանաք, որ երբ որ մեկը քեզ կասի բան չունեմ ասելու, եթե ես գործից հասկացող, ուրեմն դու կարաս էլ իջնես բեմից չբարձրանաս։ Այտենց բան գոյություն չունի։ Եթե ուզում եք ձեզ միայն գովաբանեմ, բայց հաստատ լիքը բան ունեմ ասելու, որովհետև ես տեսնում եմ ձեր երկուսի մեջ հայ ազգի, միջազգային, ինչ ուզում է լինի, դերասանական մեծ ապագա ունակություն դառնալու այնինչ որ պետքա լինի։ Եթե մարդ չի ուզում աճի կյանքում, այդ մարդը արդեն մեռած մարդ է իմ կարծիքով։ Տեսարանը շատ լավն էր նախ, այդ ձեզ պլյուս էր տվել։ Մանր բաների կարամ երկու ասեմ, ինքը որ մտնում է դու չես նկատում իրան։ Դի նկատես էլի, всё-таки սիրուն գեղեցիկ կինա, քան մեծ կաֆե չի։ Ինքը մտնում է ինձ դիմաց։ Քո ամենակարևոր բանը այնա որ քո մտքինն է։ Իսկ քո մտքինդ երբ որ ծանր է, դու միշտ ուզում ես գտնես լուծումը դրսում։ Այդ լուծումը մտնում է։ Այս աղջկա մեջ դու տեսնում ես այն ինչ որ դու քո կնոջ ընկերուի տերով չգիտեմ չունես։ Երբ որ ինքը գալիս է քո հետ նստում է այդ նույն սեղանիդ, դու պետք է զգաս մի անգամից իր գեղեցկությունը։ Պետք է ինքը նստելուց, երբ որ ինքը ասում է, բացատրում է ինքը դու իրանով պետք է հիացած լինեիր։ Իրանով։ Հետո որ ասում ես ժպտա, որ տեսնես ոնց է ինքը մի հատ ժպտում, տեսնես իր ժպիտը ինչ գեղեցիկ է։ Երբ որ ինքը սկսում է այդ բառերը ասել արտասանել տեքստի, դու պետք է տեսնես այդ ցավը, որ ինքը պարալել է քո կյանքից, ու այդ բառերը քեզ պետք է դրթի, որ դու զգաս դա։ Դու կեսից սկսում ես, Տաթև ջան, կեսից սկսում ես ասել նույն բառերը, որը քեզ է տանում քո մեջ ինչ որ միտեղ։ Տենց որոշում տեսա քո մեջ, չէ՞։ Տարան բառերը քեզ տեքստի քո մտածմունքների մեջ քո կյանքից ցավերը սկսեց բերել դուրս։ Եվ այդ որոշումը, որ ես արդեն, չէ, ես ուշացա, ինչի, որովհետև շատ սկսեց ազդել ինչ որ տեքստը քեզ, չէ՞, այդ չզգացի այդքան։ Չզգացի այնքան, ինչքան դու ունես հնարավորությունը ինձ ցույց տալու, որ ես տեսնում եմ քո աչքերի մեջ, նույնն է դու, հա։ Շատ ավելին կարակ տակ, շատ ավելին, եւ դրան եմ ես ձգտում այս ամեն ինչը ասելով։ Շատ ապրեք։ Ուր է այդ անզգամը։ Կրիշնայի անունով եմ երդվում։ Եթե այդ արջունը ձեռքս ընկնի, ծվենները քամուն կտամ։ Չէ, ես նրան չեմ վնասի։ Թող նա կենդանի մնա եւ տեսնի, թե ինչպես են հերթով ոչնչանում նրա հարազատները։ Կսկսեմ նրա հորից։ Երևի անպատկառի մեկն է։ Օ, Զազրելի Ռաջա, ես երկար եմ հանդուրժել քո վիրավորանքները, բայց թույլ չեմ տա, որ իմ ազնվազարմ հորը, Դելլի օդանավակայանի բեռնակիչ Ափհիշեք ասում դարամ երորդին
ինչ որ մեկը վիրավորի։ Առաջինը դու ես անարգել մեր պատիվը։ Ագուավալա Սուրբ Տոհմի անունը գետնովն ես տվել։ Աններելի է քո անցանքը եւ խիստ է լինելու Կրիշնայի պատիժը։ Թող հուրու կրակ թափվի իմ գլխին, թե ես միտք ունեի ինչ որ մեկին վիրավորել։ Իմ հայրը, հապ հիշեք ասում դարամ երրորդը, ինձ այդպես չէ դաստիարակել։ Այդ դեպքում ինչու դու թազուն այդ մանգուհաթայի եւ Ագնիշվալայի հարսնյաց հանդեսին parեցիր իմ եղբոր կնոջ քրոջ ամուսնու Զարմուհի Բուհագավայի հետ։ Բարեցի, որովհետև անդադար ինձ էր նայում հայացքով կանչում էր։ Այդ պահվածքի պատճառով նա ինձ հասարակ կուտիաթված։ Բացի անզգամ լինելուց դու նաև հիմար ես։ Ինչ է, չգիտես, որ գեղեցկուհի Բուհագավան շիլ է։ Նա ոչ թե քեզ էր նայում, այլ բանաններով զարդարված զամյուղներին։ Այդ դեպքում ինչու այդ կուտի անպարեց ինձ հետ։ Մայրդ ու քույրերդ են անբարո։ Հայրդ էլ քեզ իր պես անկիրթ է մեծացրել։ Հորս անունը չտաս։ Որտեղից սա քեզ։ Ծնվելու սորն են կախել վզիցս։ Օ Կրիշնա, Կրիշնա։ Սա այն մեդալյոնն է, որ մայրդ օրորոցում կախեց քո վզին։ Ոչ, այստեղ սխալմուն կա։ Իմ հայրը հապ հիշեք ասում երրորդն է։ Ո ոչ, իմ կորած որդի, երբ դու ծնվեցար, մեր դարավոր թշնամի, չար ու խարդախ չիտրած բահապան, գողացավ քեզ և տարավ թողեց դելլի օթանավակայանում։ Օ Կրիշնա, Ռաջա, օ Ռաջա, դու իմ հայրն ես։ Ո որդիս, դու արջուն դախդվարահը 7-րդն ես։ Ապրեք շատ, անկեղծ ես։ Փորձերի ժամանակ չի եղել մի անգամ, որ չծիծաղանք, անկեղծ եմ ասում։ Բայց որ դիմացակ այդքանից հետո ես ամեն ինչին ու չծիծաղացիք Կրիշնայի վրա, այդ արդեն շատ ուժեղ էր։ Արտակ ջան, շատ ապրես։ Ինչ վերաբերում է դերասանական արդեն հա, երևում էր շատ, որ խաղում էիր ու ցույց էիր տալիս, որ դու ուզում ես խաղաս։ Այսինքն դա հնդկական էր շատ։ Ու այդ հնդկական չեմ ուզում վիրավորեմ ոչ մեկի, բայց այդ հնդկական միամտությունը, այսպես ասեմ, կար քո մեջ, որը որ շատ պետք էր ու շատ ճիշտ էր։ Նույնը դու Վահագ, միշտ ասում են, որ փորձերի ժամանակ շատ ավելի լավն էին, քան բեմում են երեխեքը, հակառակը կասեմ քեզ, փորձերի ժամանակ շատ անհանգիստ էի քեզանից, բայց ապրես, դուրս եկար տակից։ Բայց բաներ կան աշխատելու, ամեն դեպքում լավ էր, շատ ծիծաղացրիք բոլորիս, շատ լավն էր, ապրեք։ Շատ լավ բեմադրություն էր, սկսեմ դրանից, արտակարգ բեմադրություններ, ես չգիտեի, որ հայերը կարողանում են այսպիսի հնդկական ֆիլմ բեմադրել, երեխեք ջան, այդ ոնց էիք հիշել, այդքան Ագնիշվալը, Բղանդաշվակ, որ… Բայց ասեմ, որ իսկական անուններ են բոլորը, սցենարիստը երբ որ գրում էր սցենարը, նայվում էր, որ ինտերնետից հանվում էր իսկական հնդկական անուններ, ու Աբհիշեքա Սունդարամ երրորդը շատ դժվար անուն էր հիշվելու, ահա որ շատ դժվար է հիշել, ապրեք։ Ապրեք,
Շատ լավն եք։ Ես ուղղակի մի բան պիտի ավելացնեմ։ Վահագ ջան, այդ ինչ միմիկաներ ունես, այդ ինչ կոմիկ ես, այդ ինչ անկեղծ ես, Արտակ ջան։ Մի քիչ կուզեի հրաչը ասեց, բայց մի քիչ շատ չասեց։ Ես կուզեի, որ դու ոչ թե խաղայիր, այլ ոչ թե մեզ ցույց տայիր ինչպես են խաղում հնդիկները, այլ լինեիր այդ հնդիկը, որը որ խաղում էր, հասկացար ինչ եմ ուզում ասել, հա, գտած այդ շարժումը գտած է, այդ հեչ է, դրա մասին չի խոսքը, դու ես գտել, Արտակ, ապրես, կեցես, շատ եմ սիրում քո աչքերը, անցյալ հաղորդմանն էլ եմ ասել, այդ անկեղծ, այդ ճիշտ, այդ վստահ, այդ սենց մարդու հոգու ու սրտի մեջ մտնող աչիկներդ, ապրեք երեխեք ջան, շատ ապրեք։ Շատ լավ էր, շատ զվարճալի էր նայելը։ Մենակ խնդրում եմ քեզ ել երբեք sense բան չխաղաս, որովհետև դու ունես այնքան իծնե, այն անգամ էլ քեզ ասի, իծնե comedic timing, չեմ կարա բան անեմ, էլի եւ գիտեմ հələ շատ փոքր ես, բայց չկորցնես այն comedic աստղը, որ ունես։ Ահա եւ դիտեցինք բոլոր 5 մասնակիցներին։ Այս փուլը նաեւ կարելի էր համարել երկխոսությունների փուլ։ Այո, մեր մասնակիցները առաջին անգամ հանդես էին գալիս խաղանկերոջ հետ դուետով։ Իսկ հիմա ամենադժվար եւ պատասխանատու պահը։ Մենք պետք է հայտնենք այն մասնակցի անունը, ով հավաքել է շատ քիչ ձայներ եւ պետք է լքի նախագիծը։ Ողջույն։ Ողջույն Լուիզա եւ Խորեն, ինչպես նաեւ մեր շատ սիրելի հեռուստադիտող եւ հանդիսատես։ Դե ինչ, մեր մասնակիցները արդեն այստեղ են եւ նրանց լարվածությունը հասել է գերադրական աստիճանի, ինչը նշանակում է, որ ես պետք է հայտնեմ քվեարկության արդյունքները։ Բայց մինչ այդ փորձենք մեր մասնակիցներից պարզել, թե ըստ նրանց ով է լքելու այսօր մեր նախագիծը։ Տիգրանուհի։ Ոայ չգիտեմ, հիմա այնքան հուզված եմ ու լարված ու կարծում եմ մեզանից յուրաքանչյուրն էլ հիմա տենց լարված վիճակում է, անկեղծ չգիտեմ։ Ցանկացած մեկս կարող ենք լինել այդ մասնակիցը, ինձ որ Գրեգը երևի կիմանա։ Գրեգ, կիմանաս դու։ Այո, ես կապեր ունեմ վերևների հետ, ինձ ասացին, որ այդ մասնակիցն է Ավետիս Ավետիսյան։ Բոլորը չգիտես ինչու ուրախացան, հիմա Ավետը կասի ինչու ուրախացան։ Ավետ, ինչ ես կարծում, Գրեգի կանխատեսումները համընկնում են։ Չգիտեմ Գրեգի կանխատեսումները ինչքանով են համընկնում, համենայն դեպս Գրեգը վերջերս աշխատում այն վրա։ Տպավորությունն է։ Իր ցանկությունը երազանքը մեծ է, որ Ավետը լքի նախագիծը։ Ամենայն դեպս նման պրովոկացիոն հարցին ես կփորձեմ չպատասխանել, թող հարցին պատասխանի Մոնիկան։ Մոնիկա, պատասխանի, դու միշտ ասելու ինչ-որ բան կունենաս։ Դե ասեմ, որ չեմ պատկերացնում, որ այս լավագույն դասից ով կարող է հանկարծ դուրս գա։ Հենց այդ դուրս գալացող մասնակիցներից մեկն էլ հենց կարող եմ լինել ես։ Չեմ պատկերացնում ու չեմ էլ ուզում, որ ինչ-որ մեկը դուրս գա։ Վահագ ջան, դու կիմանաս։ Ես չգիտեմ, թե ով դասեկած կլինի այս լավագույն դասնակից, բայց երևի թե դա կլինի մեզնից մեկը։ Բավ, կասես, ըստ քեզ, ով կլինի այսօր մեր նախագիծը։ Ճիշտ ասած, ես է կոնկրետ պատասխան չեմ կարող ասեմ։ Իմ խորին համոզմամբ էլ տասնյակից մեկն է, բայց չգիտեմ։ Լավ, քանի որ չգիտեք, արդեն ժամանակն է, որպեսզի ես նշեմ այն մասնակիցների անունները, ովքեր հաջողակ են եւ հայտնվել են ապահով գոտում։ Այս փուլում քվեարկել է 5720 հեռուստադիտող։ Եվ այսպես, առաջին մասնակիցը ում անուն ես կնշեմ, Արտակ Ավետիսյան, 16.87%։ Արտակ, դու կարող ես վերադառնալ բեմ։ Արտուր Անտոնյան, 13.39%։ Տիգրանուհի Միրզոյան, 12.35%։ Տաթև Մկրչյան, 11.30%։ Խնդրեմ, Տաթև։ Պապ Պողոսյան, 9.74%։
Գրեգ Ամատունի 8.87%։ Մոնիկա Բոտոյան 7.65%։ Եվ այսպես, մնացիք 3 մասնակիցներով։ Հիմա, ինչ է կարծում, ձեզանից ով կլքի այսօր նախագիծը։ Արդեն քիչ եք եւ կարող եք ինչ-որ չափով կանխագուշակել։ Խնդրեմ։ Հարցին այս անգամ նորից չպատասխանեմ, բայց մի բան կասեմ, եթե Գրեգի երազանքը կատարվեց, չշարունակեմ, լավ։ Լավ, իսկ ինչու ըստ ձեզ հենց դուք հայտնվեցիք վտանգավոր գոտում։ Միգուցե ձեր ելույթը լավը չէր կամ ինչ-որտեղ թերացել եք։ Զարուհի, խնդրեմ։ Ես ինքս իմ ելույթից ճիշտ նայած այդքան էլ գոհ չեմ։ Հնարավոր է դա է հենց պատճառը, որ այստեղ եմ հայտնվել։ Ես ինքս գոհ չեմ այդքան էլ։ Լավ։ Դե ինչ, ստիպված եմ ես նշել եւս 2 հաջողակ մասնակիցների անուններ, ովքեր կմնան նախագծում։ Եվ այսպես Վահագն Սամվելյան 7.48%։ Զարուհի Մկրտչյան 6.96%։ Դու կարող ես վերադառնալ բեմ։ Ավետից ցավում եմ, բայց Գրեգի երազանքը միևնույն է իրականություն է դառնում եւ դու հավաքեցիր ամենակիչ ձայները։ 5.39% եւ դու լքում ես մեր նախագիծը։ Այդ մասնակիցն է Ավետիս Ավետիսյանը։ Ինձ զգացողությունն ես Ավետիս այս պահին, որ իմացար հենց դու ես այն առաջին մասնակիցը, ով լքում է դեպի կինո նախագիծը։ Անկեղծ որ լինեմ, սենց թեթևակի շոկի մեջ եմ, եթե ոչ ավելի շատ շոկի մեջ եմ, որովհետև սպասում ունեի, որ ես պետք է նախագիծը շարունակեմ երկար։ Ամենայն դեպս իմ համար սա անսպասելի էր ու չգիտեմ, երևի թե բարին էլ սա էր, որ սենց եղավ։ Մենք տեսանք ով էր ամենակիչ ձայն հավաքողը, բայց ասեմ, քանի որ այսօր մեզ մոտ 9-րդ փուլն է, մենք որոշեցինք, որ ամենակիչ ձայներ հավաքած մասնակցին կտանք եւս մեկ հնարավորություն, ինքը չի լքի շոուն, դեռ ունեք հնարավորություն ձայներ հավաքելու։ Շնորհավորում եմ ձեզ, ապրեք շատ։ Հիմա մենք ձեզ պետքա ձայն տանք, ժյուրի ամեն մի ձայնը գնացում է 100 SMS։ Հեռուստայտողը կքվեարկի։ Քվեարկությունը կտեսնենք ինչ է, ոնց կլինի մյուս շաբաթ։ Գիտեմ, որ 3 ձայն է ընդամենը։ Իմը, Արմանինը եւ Հակինթինը, բայց նաեւ քանի որ այսօր պետքա լիներ հրավիրված ժյուրի, որը ինչ-ինչ պատճառով էստեղ, չեկեք հրավիրված ժյուրի ձայնն էլ ես տամ։ Կամ չէ։ Քանի որ Հակինթն է միակ իգական սերի ներկայացուցիչը, թույլ տանք, որ Հակինթը 2 ձայն տա։ Ինքը իր ձայնը ու հրավիրված ժյուրիի ձայնը։ Լավ, ես իմ ձայնը տալիս եմ Տաթևիկին, ապրես Տաթևիկ ջան։ Դե քանի որ Տաթևիկին ձայն տվեցիր, ես նախ նշեմ իմ կարծիքով դերասանները, որոնք ինձ ավելի շատ համոզեցին այսօր, որոնք էին Զարուհին, Արտուրը, Տիգրանուհին, Վահագնը, Պապը եւ Տաթևը։ Ես իմ ձայնս տալիս եմ Տիգրանուհուն։ Երեխեք ջան, շնորհակալ եմ Աստծուց, որ մենք ձայն տալու իրավունք ունենք եւ ոչ թե որևէ մեկին հեռացնելու։ Շատ ծանր է, շատ այս պահը նորից ուզում եմ հիշատակել մեր ընկերներին, քանի որ Լևոնի փոխարեն էլ պիտի ձայնը տամ, շնորհակալություն Աննային ու Լևոնին այս տասնյակը ձևավորելու համար, ապրեն իրանք, աշխատել են, ամենածանր գործն են արել, ապրեք, ծափահարենք իրենց եւս մեկ անգամ եւ Տաթևիկ ջան, ապրես, շնորհավորում եմ, ունես այդ ձայնը, Տիգրանուհի ջան, ապրես, շնորհավորում եմ, ունես այդ ձայնը։ Ես պիտի տամ 2 ձայն, ուրախ եմ դրա համար։ Պապ ջան, քեզ։ Արթուր ջան, քեզ բալես։ Շնորհավորում եմ։
Դե ժյուրիի այս գեղեցիկ անակնկալը ոչ միայն անակնկալ էր մեր մասնակիցների համար, այլ նաև մեր շատ անհամբեր հանդիսատեսի եւ հերոստադիտողի համար։ Համոզված ենք, որ ժյուրիի այս որոշումը կօգնի ել ավելի շատ աշխատել, ավելի շատ ոգևորվել մեր մասնակիցներին։ Հատկապես որ մյուս փուլերում ժյուրին լինելու է ել ավելի անաչառ ու ավելի խիստ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ եթերում դեպի կինոներ։ Կհանդիպենք։